հարցս ուղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, այն նվիրված է Հայաստանում ներքաղաքական ճգնաժամի հանգուցալուծման ուղված ջանքերին, մասնավորապես արտահերթ խորհրդարանական ընտրությունների շուրջ ձեռք բերված պայմանավորվածությանը, քաղաքական համաձայնությանը։ Պարոն վարչապետ, մի քանի օր է արդեն հայտարարվել է, որ ձեռք է բերվել այդպիսի համաձայնություն։ Ես ուզում եմ, որ դուք գնահատեք քաղաքական դաշտի ընդհանուր արձագանքները, ըստ էության խորհրդարանից դուրս քաղաքական որոշ սուբյեկտներ հայտարարել են, որ պատրաստ են մասնակցել, որոշները դեռևս տատանցում են, չունեն վերջնական որոշում, որոշներն էլ որոշել են առասարակ բոյկոտել ընտրությունները։ Արդյոք այս իրավիճակը ընդհանուր առմամբ դուք գնահատում եք բավարար քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելու տեսանկյունից, և գիտենք նաև, որ նախորդին դուք հանդիպել եք նախագահին և իր հետ քննարկել եք սահմանադրության և օրենսդրական դաշտի կատարելագործմանը վերաբերող հարցեր։ Կարող եք մասնավորեցնել, ինչին է վերաբերել այս հանդիպումը, մանավանդ որ կարծես նախագահը նոր շարք է սկսում, ուրեմն ընտրությունների վերաբերյալ քաղաքական ուժերի, քաղաքական դերակատարների հետ, արդյոք այս հանդիպումների շարքը մենք սկսում ենք ձեզ հետ հանդիպումից հետո, որովհետև նոր օրակարգ է ուրեմն դրվել սեղանին։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ պարոն Բաղդաջանյան հարցի համար։ Գիտեք, ես կարծում եմ, որ արտահերթ խորհրդանական ընտրությունների հետ կապված քաղաքական պայմանավորվածությունը ձեռք է բերվել, և խորհրդանական ուժերի հետ, առաջին հերթին և արտախորհրդանական ուժերի հետ, և կարծում եմ դեռ ժամանակ կա, մինչև քաղաքական ուժերը վերջնական որոշում կայացնեն մասնակցելու վերաբերյալ։ Ինչ վերաբերում է Հանրապետության նախագահի հետ հանդիպումներին, այդ հանդիպումները և քննարկումները կրել են և կրում են պարբերական բնույթ, և դրանք պետք է շարունակվեն։ Այո, ասել եմ նաև, որ մեր նաև իրավիճակի վերլուծության և հայտնի հանգամանքների բերումով մեր օրակարգում եղել է և շարունակում է մնալ սահմանադրական փոփոխությունների հարցը, այլ բան, որ պետք է դրա կոնկրետ պարամետրերը և բովանդակությունը քննարկել և փորձել գալ համաձայնությունների։ Արձագանք, պարոն Բաբաջանյան, չկա։ Շնորհակալություն։